Գիտես ինչն է իսկապես աշխատում նիհարելու համար, առանց սովի և խիստ դիետաների։ Բնական դետոքս հյութերը, որոնք պատրաստված են մաքուր մրգերից և բանջարեղենից։ Դրանք օգնում են մաքրել օրգանիզմը, արագացնել նյութափոխանակությունը և 3 օրում կարող եք կորցնել մինչև 5 կիլոգրամ։ Գիտես թե ինչն է իսկապես աշխատում նիհարելու համար։ Կալորիական դեֆիցիտը։ Դա այն է, երբ օրվա ընթացքում ավելի շատ կալորիա ես վառում, քան ընդունում սնունդի միջոցով։ Անկախ նրանից, թե այդ սնունդը դետոքս հյութերն են, թե ֆասթ ֆուդը։ Ինչը վերաբերվում է դետոքս հյութերին, եթե դուք դեռ չեք ծախել ձեր երիկամները և ունեք ֆունկցիոնալ լյարդ, ապա հավաստիացնում եմ ձեզ, որ նրանք մաքրում են ձեր օրգանիզմը տոքսիններից ավելի լավ, քան որևիցե հյութ։ Նաև ասեմ, որ չկա որևիցե ապացույց, որ այս հյութերը արագացնում են ձեր մետաբոլիզմը։ Նույնիսկ ընդհակառակը, հյութերը պարունակում են ավելի քիչ մանրաթելեր և ավելի քիչ կշտացնող են, քան ամբողջական միրգը, ինչը կարող է դժվարացնել դիետա պահելը։ Միայն հյութեր խմելով 3 օրում 5 կիլոգրամ կորցնելը անհնար չէ, սակայն դուք հիմնականում կորցնելու եք ջուր և մկան։ Եթե դուք լուրջ եք տրամադրված ձեր քաշը երկարաժամկետ նվազեցնելու, ապա հաշվեք ձեր կերած կալորիաները, հետևողականորեն մարզվեք և կառուցեք այնպիսի սովորություններ, որոնք որ կկարողանաք պահել ամբողջ կյանքում, այլ ոչ թե միայն 3 օրվա ընթացքում։ Հետևեք ճշգրիտ ֆիթնես կոնտենտի համար։